Հակառակորդական Վլադիմիր Վարդանյանը այսօր լրագրողների հետ ճեպազրույցում ասել է, թե կան որոշ ուժեր, որոնք փորձում են վիրեցնել Տավուշից սկսված սահմանազատումը։ Վարդանյանը չի հստակեցրել, թե ինչ ուժերի մասին է խոսքը։ Պատգամավորի համար նաև անհասկանալի են Տավուշցիների դժգոհությունները, թե իշխանությունը ադրբեջանցիներին բերում, նստեցնում է իրենց գյուղերի մոտ։ Ինչ վերաբերում է Տավուշցիներին, ես եւս մեկ անգամ ասում եմ հետեւյալը. Եթե ինչ որ մեկը չի եղել Նախճեվանի սահմանին, ապա ասեմ, որ նեն չոր Երևանից Ադրբեջանը շատ հեռու է, որովհետև Նախճեվանից Երևան բավականին կարճ ճանապարհ է, սա մեկ։ Երկրորդը, որևիցե մեկը չի ցանկանում թշնամուն բերել Հայաստանի Հանրապետության տարածք։ Միանշանակ մենք պետք է ելնենք այն սկզբունքից, որ մենք պետք է հստակ իրավականորեն հիմնավորված փոխ ընդունելի սահմանազատված սահման ունենանք,